Ուշադրություն, ես ունեմ ձեր օգնության կարիքը։ Հայաստանում ամենաառաջին անգամ լինելու է բլոգերների մրցանակաբաշխություն։ Ես մասնակցելու եմ։ Այս ալիքը միասին ստեղծել ենք և միասին առաջ ենք տարել։ Ունեցել ենք շատ խնդիրներ, դե օրինակ հենց այսօր վիդեո նկարելուց առաջ ջարդվեց իմ հիմնական միկրոֆոնը, ջարդվեց իմ լույսը և ես չտխրեցի, հիմա նկարում եմ։ Ու ունեմ ձեր օգնության կարիքը, որպեսզի քվեարկեք ինձ և միասին հաղթենք։ Սա ինձ համար շատ կարևոր է։ Ես ընտրել եմ բլոգինգի ճանապարհը և մինչև վերջ գնալու եմ։ Միասին ունենալու ենք թե հաջողություններ և թե պարտություններ։ Խնդրում եմ, հիմա կասեմ ձևը, թե ինչպես քվեարկել և քվեարկեք ինձ։ Ես բոլորիդ շատ սիրում եմ և շնորհակալ կլինեմ։ Չեմ ուզում ավելորդ ժամանակ ծախսել, միասին սկսել ենք, միասին էլ կհաղթենք։ Հավատում ենք մեզ։ Գնացինք։ Մուտք ենք գործում ցանկացած բրաուզեր և որոնում ենք monk3.com։ Այնուհետև սեղմում ենք այս երեք գծին, հետո մրցանակաբաշխություններ։ Այնուհետև սահեցնում ենք ներքև և գտնում ենք լավագույն մանկական ալիքներ։ Սահեցնելով ներքև գտնում ենք NX Production և սեղմում ենք քվեարկել։ Այնուհետև սահեցնում ենք վերև, գտնում ենք լավագույն յութուբյան ալիք։ Եվս իջնելով ներքև, այստեղ գտնում ենք NX Production և սեղմում ենք վրան։ Պետք է շատ ուշադիր լինենք, քանի որ սահեցնելու դեպքում կարող է մեր մատը կպնել և ուրիշ բան քվեարկվի։ Հետո սեղմում ենք քվեարկել։ Վերջ, դուք այսպես աջակցեցիք ինձ։ Բարևներ բոլորին, ժողովուրդ ջան։ Այսօր մենք միասին մտնելու ենք YouTube-ից։ Դա նույն YouTube-ն է, ուղղակի երեխաների համար։ Եվ տեսնելու ենք այնտեղ ինչ կա։ Միգուցե մենք էլ այնտեղ կանք, ես անկեղծ չգիտեմ, բայց ասում են, որ այնտեղ ամեն ինչ կա ու շատ հետաքրքիր ծիծաղալու տեսանյութ է ստացվելու։ Միանգամից դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք ու մենք սկսում ենք։ Ասեմ, Հայաստանում դեռ հասանելի չի, ընդամենը մի քանի ձև կա մտնելու, որից հենց հիմա իմ մոտ աշխատում է հրավերի շնորհիվ, ու եթե կուզեք ես տամ իմ հրավերի լինքը, որպեսզի դուք էլ օգտվեք, ապա գրեք մեկնաբանություններում։ Դե իսկ մենք սկսում ենք, սեղմում ենք սկսել։ Ու ասեմ, ինքը քանի որ Հայաստանի հետ չի աշխատում, ինքը սենց ահավոր խնդիրներ է տալի։ Ժողովուրդ ջան, քանի որ մեր YouTube-ի էջը վախ կար, որ կարող չաշխատի, մենք ուրիշ ձև ենք մուտք գործում, հիմա ընտրում ենք մենք քանի տարեկանի համար է այս էջը բացվում։ 4 տարեկան, եկեք ընտրենք ամենը 4-ից 8 տարեկան։ Հիմա մեզ ասում է, հա, ասենց մուլտֆիլմներ ա դիտելու։ Այս է կիցի настройք գնա, սա հնարավորությունները տալիս ենք принять, և մենք գտնվում ենք YouTube-ում։ Օպա։ Նախ ասեմ, ինտերֆեյսը շատ հավես է։ Միանգամից, եկեք միանգամից գրենք հայերեն, տեսնենք։ Օ, հայերեն դասեր հայերեն։ Գրենք, տեսնենք ինչ կա։ Պինգվինաշեն, ուրիշ բան կա, կբանակ ես։ Շուրջ հայկական էջեր։ Հետաքրքիր NX Production կա։ Մեր ալիքը կբերի։ Հա, չէ։ Ցավոք սրտի մեր էջը չկա։ Վաշ կոնտենտ։ Որ ջան, կարանք անգամ մենք այստեղ վիդեոներ տեղադրենք ու եթե կուզեք, օրինակ, նայեք, տարբեր բաներ կան, եկեք մտնենք շոու։ Օրինակ, ինչ-որ երեխա բլոգերներ կան, մուզիկա, обучение, շատ լավ է, սովորեցնող բաներ կան, նավիգատոր։ Էս ինչ է, ժողովուրդ։ Հա, ինչ-որ էքսպերիմենտ է։ Հիմա տեսեք, նայեք, նայեք, ստե ինչ հետաքրքիր ֆունկցիա կա։ Եթե ուզում եք մտնել ակաունտի настройքաները, հայերեն настройка ոնց հաղթարանել։ Չգիտեմ։ Կարգավորում։ Եթե ուզում եք մտնել կարգավորումները, ձեզ պետք է այսպես սեղմել, ու ստեղ ձեզ հարցնում է 4 անգամ 6 ինչ է անում։ Ու այ իրենց մտածելով երեխեքը չեն կարող անել, բայց իրանք չեն մտածում, որ երեխեքը կարող են անել մոտավորապես սենց 4 անգամ 6։ Ու հա, սենց բացվինք։ Հիմա ասված էս դուր է գալիս, կարող ենք տալ այո, կարող ենք տալ ոչ, ես հիմա կտամ ոչ։ Նայեք, կարող ենք անգամ դնել ժամանակ, այսինքն որ երեխան նայի ու ինչ որ ժամանակ հետո ասի, ահա, հաջողություն։ Որոնումները կարող ենք մեծ էկրանին տանք, ու սա այդ կորցած տարբեր է բաներ կարանք տանք, էլի։ Հիմա ինձ տեսեք, էլի գրենք հայերեն։ Ուզում եմ հասկանալ հայ բլոգերներ կան, որ հենց այստեղ ունեն, դե Թալինեն ա, օրինակ, գիտեմ, ին գրենք։ Պարոն Արմենիա, եկեք հայկական շատ Դու Արմենիա թիվ-ին ապրեն։ Չէ, տեսեք, իրենք չկան։ Օրինակ, ինչ որոնենք։ Օրինակ, կարող չգիտեմ, սեինք, օրինակ, Օ, մեր օպերատորը հուշում է, Վիսև TV-ն։ Այստեղ ու հա, ասեմ, ինչ-որ մեկը ինձ ստեղ որոնել է, քանի որ եթե սկզբից տեսաք, նայեք, գնում ենք NX Production, քո մոտ բերում է NX Production 3, ինչ-որ մեկը ինձ որոնել է ստեղ, բայց չի գտել։ Լավ, ժողովուրդ, հələ եկեք մտնենք ավելի փոքր երեխաների YouTube-ը, տեսնենք այդտեղ ինչ կա։ Հուսանք, այնտեղ ավելի հետաքրքիր բաներ կհանդիպենք։ Օրինակ, եկեք դնենք։ Եկեք դնենք շատ ավելի փոքրեր, 4 տարեկան երեխաների համար։ Այստեղ βρեքն է բերում, ժողովուրդ։ Հələ լավ, հələ մենք ինչ գրենք։ Եկեք, օրինակ, ես ինչ, եկեք նայենք։ Նայեք, որ այդտեղ պատպիսկայի կնոպկեներն է ուրիշ ձև բաժանորդագրության, դուք էլ կարող եք բաժանորդագրվել իմ էջին և իմ երկրորդ էջին, ինչա վարս կոնտենտ։ Ու եկեք մի հատ ամենամեծ տարիքը, 12 տարեկանը։ Ոստեղ ավելի սենց թույն մուլտֆիլմներ ա բերում։ Շատ լավն ա, կարակ օգտվեք ու ասեմ հիմա, ով մինչև ստեղ նայել ա, ասեմ, դե քանի որ ինձ տվել էին հնարավորություն, որպեսզի ես մտնեմ այստեղ նկարեմ, ասեմ, շուտով սա արդեն հասանելի ա լինելու օ, երաժշտ անգամ կա այստեղ, հայկական, այսինքն YouTube-ից հայերի համար։ Այո, այո, իսկ եթե ուզում եք առաջինը դուք քաշել, մինչև բոլոր տեղեկացած լինեն, բաժանորդագրում եք ու կոմենտներում գրում եք մեկնաբանություններում, որ ես, օ, Միստր Բին կա անգամ, որ ես հասկանամ, ուզում եք ու նկարեմ ու իմ լինքը տամ ձեզ։ Դե այսքան է, եկեք օրինակ գրենք, ինչ թիվ, օրինակ եկեք գրենք 1999, դե։ Գրում ենք երեխայի անունը, նու, իմ դեմքում կգրեմ Նարեկ, տարիքը, եկեք ինչ դնենք, եկեք դնենք 6։ Չգիտեմ, օրինակ, ես ասեմ, որ դնում եմ։ Լավ, ու 5-ից 8 տարեկան։ Հիմա արդեն մենք այստեղ ունենք էջ։ Կարանք անգամ նկարը փոխենք, ինչպես աստղիկը դնենք։ Ոնց մտնենք այդ էջ։ Եվ մտանք։ Հիմա մտնում ենք պրոֆիլ։ Հիմա ինձ հետաքրքիր է, օրինակ, ես ուզում եմ այդտեղ վիդեո տեղադրեմ։ Գեորգյան, հիմա։ Օրինակ, եթե ուզում եք տեղադրել այստեղ վիդեո, ի՞նչ ա պետք անել։ Լավ, էլ չգիտեմ, ինչ որ այա։ Այսօր ուսումնասիրեցինք YouTube Kids-ը, շնորհակալություն շատ դիտելու համար, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։